Մոխրոտի երազները հերոստաս սերիալում երեխան այնքան ստիպեց մորը, որ Շաքեն վերջապես կազմակերպեց նրա և Ռոբերտի հանդիպումը։ Իհարկե դժվար չէ պատկերացնել, թե նա ինչպես կարձագանքեր այս ամենին։ Սակայն Ժակլինան շատ ստիպեց մորը և նրան այլ ելք չթողեց։ Պարզապես Շաքեն ի սկզբանե այլ կերպ էր պլանավորել։ Նա ցանկանում էր դեռ ինքը առանձին հանդիպել Ռոբին, նրան նախապատրաստեր ու հետո նոր միայն կատարեր դստեր խնդրանքը, բայց իրավիճակը զարգացավ այլ հունով։ Լավ է, որ Ռոբերտը միանգամից կուրորեն չհավատաց Շաքեին և ցանկանում է պարզել ճշմարտությունը։ Հուսանք նա ԴՆԹ թեստ կպահանջի և ուրիշ ոչ մի պատճառի չի հավատա բացի փաստերից, բայց Ռոբերտը ամեն դեպքում իրեն պահեց ջենտլմենի նման և Շաքեին ու երեխային իր մեքենայով տարավ հյուրանոց, չնայած այդ ընթացքում նրան Էլլան էր զանգել վատ հոգեվիճակում և խնդրել գալ իր հետևից։ Ռոբերտը պետք է որ շտապեր իր նշանածի մոտ, սակայն նա անտեսեց ամեն բան և գնաց Շաքեի ու երեխայի հետևից։ Իսկ Էլլան շատ անհանգիստ է, որ Ռոբերտը այդպես էլ չեկավ իր հետևից ու ոչ էլ զանգեց, քանի որ դա Ռոբերտի նման չէ, նա շատ պատասխանատու մարդ է և իր խոսքի տերը։ Իսկ երեխան, ինչպես պարզվում է, լուրջ առողջական խնդիր ունի, շնչառական անբավարարություն։ Քիչ անց Ժակլինան իր ոտքով գալիս է Ռոբերտի տուն, դուրը բացում է տիկին Ալլան և չի հասկանում, թե ով է այդ երեխան, ինչ է կատարվում։ Երեխան քիչ անց հեռանում է և երբ Ռոբը վերադառնում է տուն, Ալլան պատմում է նրան տեղի ունեցածի մասին։ Էլլան էլ ամբողջ օրը սպասելով Ռոբերտի զանգին և այդպես էլ չստանալով այն, որոշում է գալ նրա տուն։ Ճակատագրի հեգնանքով այնպես է ստացվում, որ այդ պահին նրանց տուն է մտնում Էլլան, ու Ռոբերտը մորը ասում է, որ այն երեխան, ով քիչ առաջ եկել էր իրենց տուն, շատ հնարավոր է, որ իր դուստրը լինի։ Էլլան շոկի է ենթարկվում իր լսածից։ Հիմա է հասկանում, թե ինչու էր վերջերս Ռոբերտը իրեն այդքան տարօրինակ պահում։ Իսկ Անժելային Եվրոպայից զանգում է իր դուստրը, Վիվիենը, ով մորն ասում է, որ վերջերս շատ վատ է իրեն զգում, հատկապես ուժեղ սրտխառնոցում և չգիտի, թե ինչի մեղքն է։ Այստեղից կարող ենք ենթադրել, որ նա Էմիլի ցղի է և շուտով վերադառնալու է Երևան ու ստիպելու Էմիլին ամուսնանալ իր հետ։ Իսկ Անժելան անկասկած շատ ուրախ կլինի այդ փաստով, քանի որ նրա սոցիալական վիճակը զգալիորեն կբարելավվի և նա կապրի իր երազած կյանքով։ Հարգելի հետևորդներ, արդյոք Էլլան իր լսածից հետո կցանկանա լինել Ռոբերտի հետ։ Գրեք մեկնաբանություն։